Լրատվական ռադիոն ներկայացնում է քրիստոնյաների նկատմամբ եւ ընդհանրապես ոչ իսլամների նկատմամբ այդ վերաբերմունքը, որ կամ ընդունում ես իսլամ, կամ այսինքն հավատապողոս լինում, կամ քեզ սպանում ենք, կամ լավագույն դեպքում ջեզի է գլխարկ պիտի վճարես։ Հայերը Օսմանյան կայսրությունում դարեր շարունակ ապրել են այդ հենց գլխահարկ ջեզի վճարելով, ինչպես նաև բադալ վճարելով, բադալը դա զինապարտության արկներ չեն մասնակցում եւ այլն։ Այստեղ այդ մյուս հարցի պատասխանն է, որ ասենք հաճախ թուրքեր ասում են, դե եթե մենք հայերին ուզենայինք կոտորենք վաղուց, կպիտի կոտորենք, բան։ Չեն կարա կոտորեն վաղուց, մի շարք պատճառներ, միայն այն չի, որ իրանք քիչ էին դեռ քանակապես, որովհետեւ դարեր շարունակ հայերին եւ մյուսներին ուծացրել են, իսլամացրել են եւ դարձել են թուրք։ Խնդիրն այն է, որ ամբողջ տնտեսությունը խարսված էր հայերի, հույների եւ նրանց վրա։ Նրանք էին հարկ վճարում, նրանք էին առևտուրանում, իրենք, այսինքն իսլամները, հատկապես թուրքերը չկային այդ գործերի մեջ։ Իրանքով այսպես վերնախավիս նստած այսօրվա բառով ասած ռեկետ էին անում կամ պետական ռեկետ էին անում ապրում էին։ Այ ուրիշ բան, որ արդեն 20-19-ի վերջի 20-ի սկզբին ստեղծվեց մի վիճակ, որ առաջինը սկսեցին հայերին ավելի քիչ վստահել, որովհետև հայերը ավելի ու ավելի հաճախ էին անցնում ռուսների կողմը պատերազմների ժամանակ։ Նաև այն ամենակարևոր հարցը, որ սկսեց ձևավորվել թուրքական բուրժուազիան, որը հասկացավ, որ ինքը չի կարող արդար մրցակցության մեջ հայերին դուրս մղել այդ բոլոր ոլորտներից, որտեղ գերակայությունն են, այլ պիտի ֆիզիկապես կոտորի։ Եվ նաև խլի ունեցվածքը։ Ես հիշեցնեմ իմ ընկերներից մեկի, Չեթինոգլու թուրք գիտնականի ուսումնասիրությունները, որը լավագույն ուսումնասիրությունը գույքի հարցով եւ այդ օրենսդրության իր հաշվարկներով ներկայիս Թուրքիայի ունեցվածքի 35%-ը դա հայերից խլած գույքն է։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։